Ես Ռուսաստանում եմ էլի, մեծ մարդ եմ, տարիքով մարդ եմ, եկել եմ իմ համար, ուզում եմ հանգիստ ապրեմ, էլ հանգիստ չեն տալիս, սա որ թանկություն, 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 ինչ։ Մարդկություն չկա, մարդիկ սա ասեք, զզվում են, թողում են ստից, Հայաստանից թողում են էդվել։ Այն չի պետք է տենց էլի ախր։ Դե մենք ալեմ ղեկավարից, որ ղեկավարը թասիբով հայ ելներ, ասենք Հայաստանում մի բան արած ելներ, կամ սպասիր, որ լավ բան կանա, բայց չեն սպասում լավի։ Լավ բան չեմ տենում, հələ շուրի մի լավ բան չկա։ Դուք ասա, լավ բան կա։ Սա դից օր անցնում։ Արջվա քյավառը չէ, արեժ լավ էր, բե ոնց ուտնիկ խմիկ քեֆ արինք սա օր։ Լրի փոխ է, էլի ինչ ա փոխ է։ Մարդկություն չկա, չկա, լրի վերացավ։ Ղեկավարություն չկա, որ մի հատ թասիբով ժողովրդին հարգաս, իրակ, աշխատանք տնա, աշխատեն, աշխատանք չկա, որտեղ կա աշխատանք, ասա։ Երկիրը թողին, էլ ինչ, թողին։ Արջվա երկիրը իմի մեկ ա։ Ասենք, Ամերիկա ավելի շատ հայկակ հաստեսն է։ Որտեվ դեռ մենս մարդկություն չկա, ղեկավարություն չկա, սաղ փախնում են։ Ջահելություն էլ չկա, ջահելություն էլ սաղ թողած գացած։ Որ աշխատանք չկա, ինչ անեն։ Տեղի գերակշիռ մասը Ռուսաստան են եթում, սեզոնային շոֆերն են հատկապես բանվարն են աշխատում, գալում իրենց ընտանիքներ պահում են։ Ստեղ ոչ արտադրություն կա, ոչ մի բան չկա, մի քանի հատ մաներ արտադրություններ կա, էդ էլ իրանց ընտանիքը կն արտադրություն։ Նախկինում էս գեղը որ ծաղկե, էլ է բան չէ որ սարքը։ Ամենաառաջ էդ եմ գյուղն է էլ էսի։ Միշտ ացառատ։ 13000 բնակիչ ա ապրել, ստեղ 13000։ Իմի երևի կես 50%-ը, 50% ազիվ էլ Ռուս են, Ռուսաստան, արտասահման են ապրում։ Գնում են ու գնում են աշխատանք, դե աշխատում են գալի։ Այսօր դե ժողովուրդը գոյատևում է ի շնորհիվ Ռուսաստանի, ասեմ։ Արևմուտքի համար խելագարներն էլ տեսան են, Ուկրաինան ինչ օրին գցեցին։ Գնում եք ինչ անեք, արևմուտք գնում եք ինչ անենք։ Եթե խանաց գծերի, բայց դեմը փակ է, եթե գծերի ա խանաց ուղղակի փակ ա դու դեմը։ Տես բան չկա։ Թուրքիան էս քանի տարի է եթում Եվրոմիություն, Արևմուտք, եթում։ Ասե, չասել է։ Տեսեք մի հատ կլոուն Զելենսկին ինչ արավ այդ երկրի գլխին։ Եվրոպայի ամենամեծ պետությունն էր։ Ինչի տիրացան։ Ու հարուստ պետություն։ Թրամփը թո իրան վերահսկի, Թրամփը ինչն ա վերահսկում։ Էս ուկրաինական պատերազմը ավարտվեց, արդեն կանդրադառնան որոշ ղեկավարների։ Վտանգները շատ-շատ են։ Ռուսաստանը լավ բարեկամ չի, բայց շատ վատ թշնամի է։ Ուկրաինան օրինակ, հերթը Մոլդովային ա, հերթը Մոլդովային ա։ Վրաստանը տեսեք։